Իջացրու, Ալեքս ջան, նկարում եմ, իջացրու սրտիկս։ Սիրելի հետևորդներ, բարի լույս, բարի կեսօրնան, էս մեր առողջարանը, հիմա գնացինք։ Այսօր տեսանյութը դեմքով չեմ անում, ինձ շատ եք տեսել, շատ ենք իրար հետ ասել, խոսացել, հի-հի-հի, հա-հա-հա, շատ լավ բաներ ենք քննարկել։ Հիմա, չգիտեմ այսօր որ երրորդ օրն է, ես Ջերմուկում եմ, այն որ տեսանյութ նկարահանելու, հերթերը լրիվ խախտել եմ, պարզ ա, որ ամեն օր գնացել ենք, ջուրը խմել ենք, բացառությամբ եկած առաջի օրը, փոփոխությունները տեսել եմ։ Այ սենց ուղիղ որ գնանք, մինչև հասնենք այն մեքենայի մոտ, ընդդեմից թեքվում ենք Գալիլեա։ Ու ճանապարհին կան վաճառքի խոտաբույսեր, մրգեր, անուշեղեններ, մուրաբաներ, պահածոներ, մի խոսքով։ Հիմա այդ ճանապարհն ոչինչ չկա, հետ գալուց կասեմ։ Եկեք առողջարանից այն ենք եկանք, հասանք ստեղ, անտառները։ Գիտեք, չէ, ես միշտ վախեցել եմ այս անտառներով գնալը, բայց մի տեսակ եղանակը լավ ա, երեկ ավելի լավ էր, ավելի տաք, ավելի հավես, իմ դիմացով էլ զույգեր են գնում, աղջիկը հղի ա, բարի ազատում լինի իրան Տեր Աստված։ Չնկարեմ իրանց, թեք պահեմ, բայց աչքիս իմ ու իրանց ճանապարհը նույնն ա։ Ամեն դեպքում եղնիկին հետո կտենանք, հա, սրտիկս։ Այսօր գնանք մի քիչ վռնանք գանք։ Տերևաթափ ու շաշուն ա տեղը տեղին, այն որ ծառերի վրա կարելի է ասել տերև չկա, սիրելի հետևորդներ ջան։ Մենք ստեղ եղել ենք 2 տարի առաջ, այն ժամանակ այս բրուշատկա կոչվածները նոր շարում էին, եթե ճիշտ ասի։ Տեսեք, սիրուն նստարաններով ու ինչքան էլի մաքուր։ Մաքուրը ամեն տեղ էլ հաճելի ա, էլի։ Ասեք, որ այդպես ա։ Հիմա ուզում եմ հասկանամ, ճիշտ եկանք, Ալեքս։ Չէ, այն վերևով տեինք, այգա։ Լավ, էսա գնանք, հասկանանք։ Այն օրն եկել եմ, տղուս ասում եմ, արի նայենք, տենանք, ինչն ա փոխվել, ինչն ա մնացել նույնը։ Ու շատ-շատ բաներ փոխվել ա։ Այն ճանապարհի առևտուրը բերել, մտցրել են անտառի մեջ։ Դա ինչքան սիրուն ա, չէ՞, սիրելի հետևորդներ ջան։ Արի գնանք արագիլի։ Ահա, արագիլը։ Նավակ։ Հա, արի։ Բայց ես արի սենց գնանք, հետո նենց հարցնենք, վաղը կլինի, վաղը կնստենք, արի։ Արի, արի, արի։ Էսա թենց ենք գնում, ցավդ տանեմ։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, այս ճանապարհով գնանք։ Սիրուն, հավեսով։ Տենանք մարդիկ ինչ ունեն վաճառքի։ Այն ժամանակ ծիտրոն էի առել։ Դե մի նոր եմ, դեռ առնելու մասին չեմ մտածում։ Պատկերացնում եք ծառերը, որ լինի ամառը ստեղ գժվելիք։ Թեպետ մեր Ստեփանավանն էլ ա սիրուն։ Այնպես չի, որ գեշ ա։ Բայց թե Հայաստանիս ամեն մի անկյունն էլ սիրուն ա։ Համեմատած երեկվա, այսօր մի քիչ ցրտոտ ա։ Այս ցրտին ոչ մի մառոժնի, Ալեքս ջան։ Ահա։ Եկեք նայենք ինչ կա, չկա։ Այս սենց սիրուն հավեսով տաղավարներ են սարքել մարդիկ ու վաճառում են։ Օրինակ նայենք, տենանք ստեղ ինչ կա։ Մեղր։ Խմոր։ Բարև ձեզ։ Խոտաբույսեր, Մուրաբաներ, չրեր։ Հա, տեսականին սիրուն ա շատ։ Ընկույզը ինչքան ա մեջ արածը։ Մեջ արածը կա 6, կա 5։ Թթու լավաշներ։ Սիրուն կա կիվիով, սալորով, էս մալինայա, էլի մի հատ սալոր կա մեջը, ստե քունջութով ա, խառը էլի։ Մալադեց, սիրուն սարքել եք։ Թզի մուրաբա, հա, վարդի մուրաբա, հավեսը։ Մուրաբա, մալինա։ Հա, էս է կոնը։ Էս էլ մասուր։ Հա, հա։ Ինչ լավ նախոշոր։ Գնանք, Ալեքս։ Հա, գնանք եղնիկ։ Էս սրանք նոր եք, չէ՞, սարքել։ Այն ժամանակ գալերեայի ճամփին էիք, չէ՞։ Հիմա ոնց որ սենց ավելի ճիշտ ա փաստորեն։ Արի։ Ստեղ ենք դեռ, կգանք։ Էն տարի մի հատ տատի ունեինք։ Այդ տատիից էի առնում։ Իմ օրվա միրգ կլներ, ցիտրոն կլներ, երևի եղանակը որ ցրտոտ ա, շատ տաղավարները։ Ահա, Ալեքսի խաչեր, մաչեր, ցեպեր։ Հենա խաչեր, ցեպեր։ Ջերմուկ։ Ինչ էր սիրուն են։ Բարև ձեզ։ Մամա, արի, մամա։ Եկա, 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 մի րոպե։ Ինչքան էլ շատ են ձեր խոտաբույսերը։ Մի րոպե, արի։ Ստեղ էս ինչ կա։ Ինչ? Խառը չայ։ Ինչ կա իրա մեջ։ Դաղ, ուրց, վարաբոյ, ռամաշկա, Իվան չայ, Ու այսքանը ինչ արժե։ Այսքանը ինչ արժե, այրիկ։ Արժի 200 դրամ այնքան։ Վայ, այնքան են։ Էս էլ այդ ղանթափի են, չէ՞, ասի մետա։ Հա, ղանթափի։ Էս երիցուկ, հա։ Երեքուկ, հա։ Դաղցնա, ուրցնա, ջվարաբույնա։ Ամեն պատկեն 200 դրամ։ Էս աբդիպիխա, հա։ Ահա։ Աբդիպիխանա, էս շիշկանա, էս մասուրի։ Մասուրը, բա ինչ ընտիր ա, ինչ արժե էս կես կիլանոցը։ Ինչա։ Էս կես կիլանոցը ինչ արժե։ 1500 ենա, 800 էսա, 1000 էս, 200 Հա, դեռ նոր ենք ստեղ։ Կարևորը որ շատ մաքուր։ Հա, երևաց, որ Մի հատ մաքուր է։ նստվածք, մի բան չկա։ Տակը, փուշ, կորիզ, նստվածք, ոչ մի բան։ Մամա, փաստորեն Ձեռքերիդ ուժ ու եռանդ։ Ապրես։ Արի։ Այ ես սենց էի առել ինքը, ցիտրոնն ա, հա։ Խառնա, էն էլ ուրցի Հա, էս այն խառը չայը սենց է սա, հա։ Ա, ինչ է լավ նա հոտ է սրա։ Էխայ։ Բաժակը 200 է։ Իսկ ես Ամեն օր ստեղ եք, չէ՞։ մի հատ օրի։ Բարև։ Մի հատ օրի։ Ասո։ Մագնիսը տեսել եմ կառնելու։ Որ մագնիս։ Իսկ էս մագնիս ա, չէ՞։ Այո։ Սա եմ ուզում։ Հա։ Հա, կառնենք, Ալեքս ջան։ Հա, ու մեկ էլ այս եղնիկները, այս բաժակները ինչ արժեն։ Դրանք 2000 են, մագնիսները 500 դրամ։ Դե գունավոր բաներ կա 2.5։ Այս շատ բաներ բաժակներ Լավ, սպասի։ սպասի։ Ուզում ես նկարես, դե Հա, նկար, մի հատ նկարենք։ նկարի գնանք, վախ ես էլ ա ինչ ավես։ Մեկ էլ մի հատ նկարեմ։ Մենա, մի վայրկյան ախտերես։ Մի հատ կբացեք, մի հատ էլ Մենա այն նկարեմ։ տախտակի վրան կա էլ են դե Ասա է, տատին ճիշտ ասա։ Հա, մի հատ նկարեմ։ Դե այն միջև կռանային նկարի։ Հա, միջև կռանա ոնց որ թարախ։ Մի րոպե, ես մի Բա։ Այ, սենց բաններ, հա։ Սելի հետևորդներ ջան։ Եղնիկը, ջերմուկը խորհրդանշող։ Այս կտորների մեջ կա և հայկականը, կա և։ Գիտենք, Ալեքս ջան, գալիս ես։ Դե արի։ Արի, արի։ Տանից մեկը կնկարի, արի։ Այստեղ էլ, օ, չրերը։ Կարալյոկի չիր։ Թզի չիրը ինչ արժե։ 5000։ Ինչքան։ 5000։ 5000։ Մեղրու թուզից։ Մեղրու։ Առանց շաքարի։ Հա, նկարեցիր, ապրես, դե արի։ Հետո որ կաք ինձ մար եղնիկի Չեչով մագնիստ մեղր։ Էս ինչ ա, մամա։ Մեղր չեչով։ Գունավոր չեչովները։ Արի։ Հա, հետո կաք մագնիսներից կառնում։ Մի հատ նայեք բանկի մեջ ինչ սիրուն է։ Յանտարի գույնով։ Լանայք։ Ասենց։ Անպայման մագնիստ է, շա։ Հա, անպայման։ Եկած կհիշացնես։ Հենց ինձ դե կհիշացնեմ կառնում։ Մամ, մի հատ պոպո կհիշացնեմ։ Արի։ Ինձ դե ես կհիշացնեմ կառնում։ Ահա։ Այ էս էի ասում, սիրելի հետևորդներ ջան։ Տեսեք, եկանք, այ հասանք ստեղ։ Այն ներքևից, ճանապարհից մայթով գալիս ենք բարձրանում։ Այստեղ նայեք։ Այն էլ հյուրանոց է, չէ՞։ Հա։ Դե ես քեզ կհիշացնեմ, որ մագնիստ է։ Անպայման ցանտանա։ Դե Բայց չէ։ առնանին չենք կպցնելու։ Բա որտեղ ենք կպցնելու։ Այ, այդ մտածի։ Բա ինչի՞ չենք կպցնելու։ Խաչերնիկի վրա կպցնենք։ Չէ։ Ես նոր ասի, չէ, որ չենք կպցնելու։ Բան եմ կպցնենք։ Դարակների վրա կպցնենք։ Էս էլ էս ա։ Այս տարածքում ընդամենը էդ էր փոխվել ու ինձ թվում ա սենց ավելի ճիշտ ա։ Մամ, մեկ է բարը աճվել, թե ինչ որ բան աճվել։ Էն թունա որ չգիտես, թե ինչ ա։ Հիմա մի հատ սարերը նայեք, սև սարեր, ասում ա, լեռ սարեր, մով սարեր, մանկությունս հետ բերեք, հա, տենց մի երգ էլ կար, եթե կհիշեք։ Եկանք, հասանք Գալիլեա, համարյա թե հասանք։ Մարդը շատ չի, որովհետև 5-ը անցա, որ նոր մտանք անտառ, նավակը կար, հա։ Հիմա եկեք մի հատ իրար հետ հավեսով նայենք էլի։ Ինչքան նայես, կնայես։ Հետս տե նայեք մի հատ։ Ջրի խշշոցը։ Իրանց խաղիկները հետ տամ ավելի լավ երևալու համար։ Հանդարտ, այնքան եմ սիրում ջուրը, այնքան եմ սիրում ջրի խշշոցը։ քեզ դե հիշացնեմ, հետո կարտս մագնիսներ։ Խնդրեմ։ Ասեք, որ հավես է։ Նկարեցիր դու, Ալեքս։ Հա, ես ասում։ Հա, նայ, եկան մոտիկ, նայ։ Ինչ հավես է։ Նկարեմ։ Էլ անտառները։ Ինչքան սիրուն է այս զոնան։ Ասեք, որ շատ շատ սիրուն է։ Ինձ հետաքրքիր է, այս սրճարանը աշխատող է, թե չէ։ Ես մեջակից Սրճարանի ձենը չես լսում։ կուզեի այնտեղ մի բաժակ ջուր սուրճ խմած լինեի։ Ես էլ ջուր։ Դու էլ հյութ։ Շատ զմայլվելուց ու ֆոտոսեսիա անելուց հետո, սիրելի հետևորդներ ջան, այս խշշոցի, ջրի քչքչոցի, հաճելի, գեղեցիկ ու հավես տեսարանով գնանք պտտվենք։ Աստիճանով բարձրանանք ու պտտվենք։ Ահա։ Ու ջուր խմենք։ Մի ժամանակ ստեղ եգիպտացով են ելնում ծախում։ Նույն ինքը շատերի սիրած կուկուրուզը։ Մի ուղղակի բուտկեն է։ Էլա։ Ասեք ինչքան սիրուն է։ Այն չայ խոտաբույսերից հաստատ կառնեմ, որովհետև հոտը լավն էր շատ։ Մամա, Հա ջան։ Նայեք։ Ստեյց էսուր գալիս, գնում, այն մյուս կողմն ա գնում։ Էս է ձորն ա, ձոր։ Դե գնա։ Ինձ էդ ա հետաքրքիր։ Բաց ա էդ սրճարանը, թե չէ։ Բայց ոնց հասկանում ես սրճարանն է, էլի։ Ստեղ մի ժամանակ մեծ-մեծ շունիկներ կային, սուրճի ապարատ։ Արի, հա, հրեն մի հատ շունիկ։ Ոնց որ կանգնած լինի, չէ՞։ Հա։ Արի։ Ահա, մեկն էլ հրեն։ Դրա համար էի ասում, Ալեքս։ Հա, այն մեկը կանգնած էր։ Արի դե։ Հա, ցրտոտ ա, բայց շատ ցուրտ չի։ Այս կողմից էլ ենք գնում անտառ։ Այ են նստարանների արանքներով գնում ենք։ Գալի է նույն ինքը պատկերասրահ։ Վայ, մի հատ է կարա։ Հա։ Օպա։ Արձանալու ենք։ Էս աստիճանը։ Ստե մի հատ կին առնում։ ով միշտ բաժակ ա վաճառում։ Խնդրեմ։ Ջուր խմենք։ Ես, Ալեքս, արի։ Գալիս, էս կողմից արի։ Հա։ Ես մեր մեջ ասած ամենատաք ջուրն եմ սիրում։ Բայց Մի հատ։ Հա։ Էս է մագնիսն են, հա, ծախում, մամ։ Մագնիսը։ Ինչ արժե որ։ 400-ով են ծախում, մի ժամ են դնում։ Մի հատ կարո՞ղ է։ Խեր գնանք խմենք հետո, հա։ Որ հենց էս բաց կնեք, էլի ինչ-որ Հա, Հա, հետո, մի էս բան պետք չի։ հա, հա, շատ լավն է։ եղնիկն է, ջրվեժն է։ Ահա։ Ջրվեժ եմ ուզում, հա, որ։ Էս է։ Մամ, ջրվեժ եմ ուզում նայեմ, դե չես թողնում ինքը Ջրվեժ որ գնանք, գնանք։ Դե լավ, այ մաման չի անում։ Հա։ Որ Գնա։ որ Եկի ջուր լցրու, գնա։ Зато ես էլ տաքն եմ շարվի։ Հա, ահա։ Հա, մանրս։ Հա, ոչինչ, ոչինչ։ Մագնիս հետո ինձ մակարն ես, չէ՞։ Հա, մամ, Խմի ջուր։ հա, մամ։ Մերսի։ Ալեքսը հավեսով խմում է։ Չէ, տաք է։ Շատ է տաք։ 53 աստիճան։ Ժամը կարևոր է։ Հա, ես այդ չգիտեի, այ։ Հա։ Դե բայց այս ջրերի տաքությունն էլ բժիշկները չեն նշանակում, ով ինչ աստիճանի ջուր խմի։ Հա։ Հա։ Ահա, այստեղ ինձ զանգ եկավ, ընդհատեցի։ Փորձենք 50-ը։ Ալեքսը հավեսով խմում է։ Նենց խմի, որ նրան ցուցակ խմես։ Թափի ու տեսնում եք, չէ, ինչքան ինքը պարզ է գալիս, էս էլ իրա մեջի հանքային նյութերն է, դրա համար այսենց դեղնվում է համ հանքանյութերից, համ էլ երկաթը շատ պարունակում։ Գնանք էն մեկն է խմի։ Սա 50 աստիճանն էր, չգիտես ինչի, մարդիկ շատ 45-ից են։ Լցրու էս կողմ արի, Ալեքս, մի պուճուր լցրու։ Ախ։ Մի փոքր լցրու, արի։ Արի, ասա։ Խմի։ Այ այս հովերը ավելի լավ է խմում։ Էն մեկից էլ գնանք խմի։ Ահա։ Լավ է։ Սիրում ես, չէ՞, դու դրանք։ Այն այս 35-ն էր։ 30-ը ինձ ամենաերմանն ա դուր գալի։ Չգիտեմ ճիշտ է, սխալ է, բայց թե ես այդ տոքն եմ սիրում, էս էլ 30-ն է ու տարածքը տեսա հսկվում է։ Արի գնանք մի քիչ նստենք, Ալեքս ջան։ Հա։ Հա, սրտիկս, արի։ Տեսեք, մեր մանուկ։ Սաղ գալիս են։ Ջրի ժամը։ Ոնց հասկացա։ Գալիս ես, ասես։ Դե արի, ախպեր ջան։ Հետո Հետաքրքիր էր, գլխացավս կորավ։ Երեկ ավելի տաք էր։ Այսօր այդքան չէ։ Մի քիչ նստենք, հանգստանանք մեր համար։ Իբր են ինչ էլ արել ենք, չէ՞։ Դիրը տղցա, տանի մամա։ Մամ, իսկ ես մի հատ հաստամ, հա։ Մի րոպե, մի րոպե։ Ասա, ինչ հարց ես տալի։ Ասում եմ, վաղ թղատուց կվենք։ Ես էլ եմ ուզում, որ էլի լիքը տոնածառ խաղալիք առնես։ Կլինի։ Նոր տարվա տրամադրության տակ ենք, նենց հավես ա, նստես տեղ, դիմացի տայ, սենց սիրուն տեսարան, դու էլ նստես ու վայելես, այնպես որ վայել ենք, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, լավ հավեսով վայելեցինք, դեռ սենց սիրունով էր, կան մեր առջևը, ոնց են ասում, այսքան օրը անգիր ենք անելու ստե, գնանք, գանք, ջուրը խմենք, այս սիրուններին վայելենք, մի խոսքով, մարդիկ էլ այսենց հենա։ Ոյ, ոյ։ Գնացինք։ Սիրելի հետևորդներս, մի հատ նայենք այս ծառին, քան հետաքրքիր է։ Ցոր եղևն իրնի, բայց ուրիշ գույնի։ Սենց բաներ։ Ջրի քչքչոցը, մյուս կողմի հավես տեսարանը, այնտեղ իմ սիրուն ու խելոք բալեն։ Գնացինք, Ալեքս։ Արի։ Ի՞նչն է զարման։ Ու սենց շուրջ բոլոր ռեզորտներ։ Այսենց հաճելի ձևով վայելեցինք մեր երեկոն։ Ստե նայել, թե ինչ սիրունություն, ինչ գեղեցկություն, հրաշք, մեր հրաշք ու մեր դրախտ։ Հիմա սենց իջնենք, թե անտառով գնանք, Ալեքս։ Ոնց ես։ Անտառով գնանք, թե իջնենք, ոնց ես ուզում։ Անտառով գնանք ու իջնենք։ Դե արի։ Դե քայլի։ Այս անգամ էլ այս մի կողմով գնանք։ Տարածքը մարդաշատ ա մեկը, ինչ ժամանակ այս ճանապարհները չկային, երևի դրա համար էլ այդքան մարդաշատ չէր, սիրելի հետևորդներ ջան։ Սենց բաներ։ Այստեղ երաժշտություն կա, ինչը վնասում է իմ աշխատանքի կարգ ու կանոնին։ Այս կողմում կա նաև ժամանցի կենտրոն, տիր, բայց քանի որ երգ ու երաժշտություն է, չեմ կարող նկարահանել մոտիկից։ Այստեղ ջերմուկի կարմրախայտ ու սենց։ Հələ կգաս։ Ալեքսա, այդտեղ հլա կանգնի, սիրուն նկար կլինի։ Այստեղ արդեն զգացի, որ ցուրտ է, կապիշոնս քաշեմ ու կամացից քայլենք։ Արի Ալեքս ջան, երգը չի թողում էլ նկարեմ։ Ահա, անտառը դեռ շարունակվում է, բայց սիրելի հետևորդներ ջան, լավ կարանք սենց էլ գնանք, Ալեքս ջան, արի։ Հենա, մարդիկ քայլում են, ուրեմն գնալը կարելի է, ասում ա, ռիսկը գործի կեսն ա, չէ՞։ Միշտ էլ տենց ասում ենք ու հենց այնպես ասված խոսքեր չի։ Առաջ գնանք ու վերջ այսօրվա տեսանյութը հասցնենք ավարտին։ Համ իմ համար լավ եղավ, համ էլ ձեր, ովքեր ժամանակին եղել են ջերմուկում ու հիմա երկրից դուրս են, ինձ թվում է իրանց կարոտը այս ձևով հաստատ կառնեն, եթե իմ հետևորդների ու բարեկամների մեջ կան այնպիսի մարդիկ, արի բալա, որ իրոք կարոտել են ջերմուկին ու երկրից էլ դուրս են, ապա գրառումների բաժնում գրեք, իմանանք, ասենք, խոսենք, շփվենք։ Հա, կարող է այդ կողմերը, ուրեմն մարդ ա վատացել, Ալեքս ջան։ Օրը շուտ ա մտնում, համարյա թե ժամը 6-ն ա։ Հա, բայց, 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 արդեն լավ մութ ա։ Տաքսին էլ պետք ա իմանաս, մի քիչ այն ձևի մարդ լինի տաքսին, որ պատվի, ծանոթացնի, ճիշտ չեմ ասում, սիրելի հետևորդներ, արի քանի մեքենա չկա, շուտ անցնենք, եկանք հասանք մեր առողջարան, մորումանկան առողջարան, համեցեք ձեր հանգիստը, բուժումը, ձեր մի քանի օրը գեղեցիկ ձևով անցկացրեք։ Այ այստեղ չէ, այդ տաք ջրերից հետո պետք չի տենց վառը ջուր։ Գնանք մի հատ էլ կիտրոնով թեյ խմենք, հավեսով։ Ու մեր օրվա վլոգը սահմանափակենք։ Ձեզ ասում եմ, շնորհակալություն, ցտեսություն, լավ ու հաջող պահեր ու օրեր եմ մաղթում համ ձեզ, համ էլ մեզ։ Առայժմ։